Եսօրսում եմ ես քանի օրվա եկեղեցու նյութը իրար հետ կարդանք ու տեսնենք, թե Աստված մեզ ինչ կասի ամեն մեկիս իր փառքի համար. Ամեն. Հռոմեացիս առաջի գլուխ 16 տնից. Ես ասում եմ, որովհետև ամոթ չեմ համարում ավետարանը, ընդհակառակը այն Աստծո զորությունն է, որ փրկում է ամեն հավատացողի, նախ հրեայի, ապա նաև ոչ հրեայի, որովհետև ավետարանը հայտնում է, թե Աստված մարդկանց ինչպես է արդար համարում իրենց հավատով, որպեսի հավատան, ինչպես որ գրված է, արդարն իր հավատով է փրկվելու. Բայց Աստծո բարկությունը երկնքից է հայտնվելու մարդկանց անհավատության և անիրավության համար, որոնց անիրավությունը թույլ չի տալիս, որ ճշմարտությունը Երևան գա, որովհետև ինչ որ կարելի է իմանալ Աստծո մասին, նրանք արդեն գիտեն, քանի որ Աստված ինքը նրանց հայտնեց այն. Արդարև աշխարհի ստեղծումից ի վեր Աստծո աներևույթ հատկանիշները, այսինքն նրա մշտնջենավոր զորությունն ու աստվածությունը իմացվում և տեսնվում են ստեղծագործության միջոցով, և սա նրա համար, որպեսի մարդիկ որևէ արդարացում չունենան, քանի որ նրանք Աստծոն ճանաչելով իբրև Աստված չփառավորեցին և շնորհակալ չեղան նրան, այլ անհեթեթ խորհուրդներ ունեցան, ուստի և նրանց միտքը անմտությամբ խավարեց. Իրենք իրենց իմաստուն համարելով հիմարացան և անմահ Աստծո փառքը հատկացին մահկանացու մարդկանց, թռչունների, չորքոտնանիների, սողունների նմանությունը ունեցող պատկերների. Դրա համար էլ Աստված թույլ տվեց, որ իրեն սրտի ցանկություններով հանձնվեն պղծության և իրենք իրենց մարմինն անպատվեն, քանի որ Աստծո վերաբերմամբ ճշմարտության փոխարեն նրանք նախընտրեցին սրտությունը, արարածներին հարգանք ընծայեցին և նրանց պաշտեցին փոխանակ պաշտելու արարչին, որ օրհնյալ է հավիտյան ամեն. Ահա թե ինչու Աստված թույլ տվեց, որ նրանք անznատուր լինեն անարգ կրքերի, որովհետև նրանց էքերը իրենց բնական հարաբերությունները փոխանակեցին հակաբնական հարաբերություններով, նույնպես և արուները կանանց հետ բնական հարաբերությունը թողած հակաբնական ախորժակներով իրար ցանկացան, արուները արուների հետ խայտառակություն էին գործում և իրենց մոլորության արժանի հատուցումը ստանում Աստծուց։ Եվ քանի որ նրանք չուզեցին ճանաչել Աստծուն, Աստված էլ թույլ տվեց, որ նրանք իրենց անարգ մտքերին անznատուր եղած ամեն ինչ անեն այն, ինչ չպետք է անեն, այսինքն լցվեն ամեն տեսակ անիրավությամբ, պոռնկությամբ, անզգամությամբ, ագահությամբ, չարությամբ, լինեն նախանց սպանող հակառակասեր, նենք չարապարող, բամբասող, չարախոս, աստվածատեաց, անամոթ, ամբարտավան, ինքնահավան, չարիք հնարող, ծնող անարգող, անմիտ, խոստումնադրուժ, անգութ, անհաշտ և անողորմ, և գիտենալով Աստծո դատաստանը, թե այսպիսի բաներ անողները մահվան են արժանի, ոչ միայն իրենք են անում այդ բաները, այլ նաև հավանություն են տալիս անողներին. Սա շատ կարևոր բանը որ, մեզնից մի քանիսը կարող է այս բոլոր մեղքերը չէ որ արել են, բայց անհնար է սրանցից որևէ մեկը կամ մի քանիսը առաջ չեն, չէ՞։ Շուշան, ի՞նչ ես ասում, հա։ Այո, ուրեմն սա մի մեծ առիթ է, որ մենք Աստծուն ասենք փառք Աստծուն, որ մենք բոլորս այսպես էինք, հիմա որոշ փոխվել ենք, հլը կարդանք, թե ինչ էինք, նորից կարդանք, շատ դրա համար այս թարգմանությունը ընդունեցինք,
Այսինքն լծվեն ամեն տեսակ անիրավությամբ, օրնկությամբ, անզգամությամբ, ագահությամբ, չարությամբ եւ լինեն նախանց սպանող հակառակասեր նենք չարապարով բամբասող չարախոս աստվածատյաց անամոթ ամբարտավան ինքնահավան չարիք հնարող ծնող անարգող անմիտ հոստումնադրուժ անգութ անհաշտ եւ անողորմ եւ գիտենալով աստծո դատաստանը թե այսպես բաներ անողները մահվան են արժանի ոչ միայն իրենք են անում այդ բաները այլ նաեւ հավանություն են տալիս անողներին մեր անցյալ անգամ այդ ուխտը որ արեցի կտրեցի գստե մենք տեսանք որ աստծուն ծառայելու մեջ շատ կարևորը աստծուց գոհանալը ամեն անգամ աղոտ անելուց մենք պետք է փառք տանք աստծուն աստծուց գոհանանք որ այլևս այսքան բաներից ահագին շատը չենք անում փառք աստծուն սա հավատացյալի հավիտենական գործն է նույնիսկ երկնքի մեջ մենք շարունակենք փառքալ աստծուն որ մեզ լվաց, մաքրեց, սրբեց, արդարացրեց եւ այս ամեն բաներից ահագին բաները մի կողմ թողնելու ինքը մեզ շնորհ արեց փառք Տերոջ ուրեմն աստծուն ծառայելու ամենակարևոր հատկանիշներից մեկն էլ այն է որ մենք ամեն բանի համար փառք տանք աստծուն ու մեր հորը Հիսուս Քրիստոսի անունով այո Եվ շատ կարևոր է, որ մենք իմանանք, թե ինչի համար ենք պարտ տալիս։ Ոչ միայն նրա համար, որ մեզ իր արյունով գնեց, ապա որ մենք այս բաները անում ենք, այլևս չենք անում, որ մենք սխալ ճանապարհների մեջ էինք, հիմա Աստված հանեց եւ ուղղության ճամփեքի մեջ մեզ դրեց։ Շարունակենք ընթերցելը։ Ոստի դու ով մարդ, որ դատում ես ուրիշներին, արդարացում չունես, որովհետև ինչ բանով որ դատում ես ընկերոջդ, ինքդ քեզ ես դատապարտում, քանի որ նույն բաները դու էլ ես գործում, դու որ դատում ես նրան։ Մենք էստեղ որպես տկար ու թույլ ժողովուրդ հավատացյալներ դատաստան հրապարակային չեն կարե։ Բայց այսօր մի հատ դատաստան ենք ուզում անենք։ Կիրակի ով կար աղոթաշողովին։ Ահագին մարդ։ Այս երկով աղջիկներից մեկը երկի ժամանակ ինչ-որ շպտացել է։ Եկեք այդ աղջկան բռնենք ու կախենք։ Խեսք ընդել։ Մեր քույրերից մեկը կանգնի ասել է, «Ես ինչ անշնոր բան են անում, ծիծաղում են»։ Ես ասեմ, «Այդ քրոշ տեղը, ասեմ, լավ եմ անում, ավետարանում, ասում եմ, միշտ ուրախ եղեք, չէ՞»։ Հետո հոգեգալեցյան օրը ուրախ երգեք, չէ՞ երգում։ Բայց ի՞նչ անենք, լացելով երգենք ուրախ երգը։ Ի՞նչ անենք, ասեք, ես դուք Համլետն եք, մենք դատաստան պետք է անենք այսօր, ի՞նչա։ Ասեք։ Thank you.
Ուշադիր լսենք հանուն հոր եւ որ քո հոգուն սրբու ամեն ուստի դու մա ով մարդ որ դատում ես ուրիշներին արդարացում չունես որովհետեւ ինչ բանը որ դատում ես ընկերոջդ ինքդ քեզ ես դատապարտում քանի որ նույն բաներն էլ դու ես գործում դու որ դատում ես նրան ուրեմն տեսեք Աստծո խոսքը ինչ հետաքրքիր բան է İnç du atılır, nüvenenek tüyes alır. Şak kare olmanı. Olmek miş, akanşleriz o anayın. Ben çenk matel es dahriçe, es ahutatıdı. Ben çenk gönüm yeke reçi vurtenan, kahanan dar çare dahutte, yengar araya, esi şak var bana. Sana şanakına olmen ahutki hizun çek. Ve dümmeti ula kalsedar. Մեկ ուրախանալու ժամանակ չի կարող ուրախանալ։ Օրինակ, ես ճահել տղա եմ համարձանի ուսանող։ Բարե, փոքր ասեմ, երբ մասի տղա եմ, երբ ես դատարկում եք, շատ տխուր։ Ասի լսի, ես քեզ տխուր, ամոր չի տխուր ես։ Ասես, մայն չանի ստացում մարդը։ Ես դու կարա միամիտ մարդում դիտողություն անել, Takrıktan, kulaklıktan kalarlar. Marka şart ne? Muhtemelen ne yapacak? Bu işi şöyle de vesaire hakiye iddiası. Açıkçası ben şart kuşmanak ver koz kelimeç. Mer hafta hayt çamı çöz nerimeç. Nama nama tazeyim meç. Sapanın benim dağlanın. Bakın genç versinin. İnkı benim var, inkı ha benim ya. Nere bakın? Satananın inçek ben vermedi. Benim ya. Mahvan mahveri inşan sırtı kustuvan ele. Oradan sıvattıla var düşük. Bakın kenarı. Uğur kına. Yes, İsusi manyak zorluklarını havatına. Satananın hiç verir ya. Rama şükürlerin ahlaki mecasına. Ben İsus Kristos ինձ օգնի, որ ես դեմերի զորության միջով բաղության անցկացնեմ ավանդե մոտքի։ Դեմերը, չարերը, միշտ մտքեր են դեմերը։ Ասել են, էլի ինչի դա ուղա, էլի ինչի աստաքուր, դե ձեր անախված ժամանակը սիմի ոչ ու կոպիտ անակը պատմեցի, որ դենացը ինչ հիմար դրության մեջ են հայտնվել, չի կարելի։ Ուրեմն ես դատելու կաղապարները մեր մեջի Քրիստիան են, բայց համենք։ Ինչի համար է կարևոր դատելու կաղապարը մեր մեջից անելը։ Երբ որ ես դատելու կաղապարը մեջից անել է, որտեղ հիմա պահքի ունենա, չէ՞։ Աստվածաշնչի մեջ ոչ մի տեղ չի գրած, որ դու պահ պահես, կոմ պահես։ Ինչը, ինչը։ Ինքնդեն չի եղել, որ ասենք իրարել չկուսա։ Ինչ է, ասա ինձ ասա, ասեն ինչ պատում, ոքի գալեցան պատում, երյական պատում։ Ուրեմն, երբ ասվածաշնչում ինչի է կարևոր պատը, անձը ունար է ձեզը, որնակ տեսեք ապոքի ժամանակ ինչ է գրած, մենք ահոք ենք անում, ասում ասում Պողոսը, հետո ինչ ենք անում, աղաչակ ենք անում, պահատակ ենք անում, հա? Խնդրում է, տեսեք ինչքան բարեր է, աղերտում է, ինչ ծանր բար է, չէ, սրանք ինչի աստված լսում, որտեղ սրանք մեր անձը խոնարեցնելու ձեր, որակ ես ամենալավը քնում եմ 12-ից մեկը։ Դե ծախեր։ Ճիշտ 12-ից աշկերտ պատմա։ Միչե մեկը օրը օրը քնում եմ։ Երկե ապոքի բանը հետ է շամը պետրի։ Իդեպ է։ Ամսը նայնա մենք ձեր ապոքի բանը։
Uşçem, esem, enem, imahot kılıtmaz. Sıra antı unaylan neluke, severa, unare neluke rüyana. Burada şak ayıra görme, astıcı tesan günü şak eyaklana görme, şan kıpkı. Urmatik mesteste, asıl sırans meç, astıma tanıtırım. Անցելու է երկտասից շողակացության հավորքում է գալի չէ ապքի ապքի տարիքան ապքի որը ապքի որոնց որ նամակած է ինքան ապքի է աշտերը որը ապքը համար դասել է այդ ապքան պանջի լսել է ապքը ոչ թե ապքի նա դիտում է ապքը ապքը մեղքերից ինչքան շատի մեջ մենք հարատևել ենք, չէ՞, ինչքան շատը աստված մաղել է, ծրվել է չեն կան, չէ՞, աստվածը եթե համբեր դու արտացին հավատում ես, ուրեմն մնացածին ես կոտին որպեսի էլ Գիտենք, որ Աստված ճշմարիտ դատաստանով է դատելու նրան, նրանց, ովքեր այսպիսի բաներ են անում։ Արդ ով մարդ, դու որ դատում ես այսպիսի բաներ անողներին, բայց դու ինքդ նույն բաներն ես անում, կարծում ես հեռու ես մնալու Աստծո դատաստանից, կամ արհամարում ես նրա անչափ քաղցրությունը, ներողամտությունն ու համբերատարությունը, Երբ գիտես, որ Աստծո քաղցրությունն է, որ քեզ ապաշխարության է տանում։ Քո քաղցրությամբ ես չզղջացող սրտով դու միայն բարկություն ես դիզում քեզ համար, երբ Աստծո բարկության օրը գա եւ հայտնվի նրա արդար դատաստանը, որովհետեւ Աստված հատուցելու է յուրաքանչյուրին ըստ իր գործերի։ Նա հավիտենական կյանք է տալու նրանց, ովքեր բարի գործերի մեջ հարատևելով փառք, պատիվ և անմահություն են փնտրում։ Ուրեմն, հիմա լսենք, տեսնենք էս Պողոսը, Սուրբ Պողոսը մեզ ինչ է ասում։ Ասում է, տեսեք ինչքան մեղքեր կա, չէ՞, դուք աղագինը թողել եք, բայց որոշների մեջ հարատևում եք։ Միշտ հիշեք, որ Աստված դատաստանով է խոսելու մեր հետ, հիմա ինքը չի բարկանում։ Հապա Աստծո մեզ չպատժել է, ինչի նշան է, իր քաղցրությունը։ Քաղցրությունը Աստծո, ողորմությունը, մեզ տանում է ուր ապաշխարության։ Մենք մինչև կյանքներից վերջը պետք է ապաշխարենք, մինչև միանանք Հիսուսին։ Երբ որ մեր փրկությունը կատարյալ եւ ամբողջական կլինի, որպեսզի մեր աչքերով Քրիստոսին մարմնացյալ Աստծուն տեսնենք, եւ ինչպես կա, մենք նրա առջև կանգնենք եւ նա մեր առջև։ Ուրեմն մենք պարտավոր ենք ոչ միայն մեղքերից ազատվելու համար Աստծուն ծառայել, ապա նաեւ մեղքերի համար մեզ շփոթելու համար Աստծուն ազատության համար Ուրեմն ամեն հավատացյալ տեսեք ինչքան բաներով պետք է Աստծուն փառքը։ Եթե Աստված որը սիրում է, դա չի նշանակում, որ ինքը կարամել չդատի։ Տեսեք ամենաշատը Աստծո դատաստանը հայտնվելու է բոլոր մարդկանց անխտիր, բոլոր մարդկանց վրա։ Դրա համար սուրբերը, երբ որ մի մարդ անշնոր բան արե, դրա համար լացել են։ Գիտես կի, որովհետև այդ արածի համար երկնքի մեջ պետք է պատիժ կրեն։ Հլը շարունակենք։ Աստված հատուցելու է յուրաքանչյուրին ըստ իր գործերի։
նա հավիտենական կյանք է տալու նրանց, որոնք բարի գործերի մեջ հարատևելով փառք, պատիվ եւ անմահություն են փնտրում։ Ես ես օրինակը միշտ վերում եմ, երբ որ ես մատս մտցնում եմ շտեցվելի մեջ, շտեցվելը չի նա, ես քրիստոնյայ թե չէ, ես տղան չի ապքի, ես քանի տարեկան եմ, հիման դեպքի առողջ, մատերը ստելացել չի տա, երբ որ ես մատերը մտցնում եմ շտեցվելի մեջ, տոքը, ոտա դեպքում ա, ինչ է խոսում, որտեղ ոսակի օրենքն եմ խախտել, հա՞, հոսակը չի նայեմ, իմ աչքերը սևա, կապուտա, կանաչը, քանի տարեկան եմ, ինչ նպատակով եմ ես մատներս մտցրել, բարի նպատակով թե չա, թե ես բաներ չունի, մենք օրենքը չենք կարող, աստված արդարության աշխարհը կլի դատի Հիսուս Քրիստոսի միջոցով, մի հատ նորից կարդանք, եվ ես դատաստանի ընթացքում Աստված հատուցելու է յուրաքանչյուրին ըստ իր գործի։ Հատուցելը գործ անելու համար վարդատրելն է, կամ վատ բաների համար բանտում փակելը, չէ՞։ Աստված ամենքի գործի համար հատուցումը անելու։ Ուրեմն, մենք ուզենք թե չուզենք այս բանը լինի, տեսեք ինչ է ասում։ Հավիտենական կյանք է տալու նրանց, որոնք բարի գործերի մեջ հարատևելով փառք ու պատիվ եւ անմահություն են փնտրում։ Տես, ոչ թե բարի գործեր են մենականում, ուշադիր լսեք ինչ ձևիագրած, բարի գործերի մեջ հարատևում են, անընդհատ անում են այդ բաները, փառք, պատիվ, անմահություն փնտրելով։ Օրինակ, շատ աղքատ մարդիկ ասում են, ես ինչ բարի գործ կարամ անեմ, շատ, դու կարաս քո հարևանի համար, քո ազգականների համար ինչ անես, աղոտք անես, չէ, հետո անիծելու տեղը իրանց օրհնես, սրանք բարի գործեր են, Աստված ամեն բարի գործերի համար վարդ կատալու, ես վաժակը չգիտեմ ով ա նվեր տվես, տակինն էլ, կարող ինչ-որ տեղից են բերել, բայց երբ որ մեկին ջուր ես տալի, այդ ջուրը դու չես սարքել, ոչ էլ բաժակն է ուտում այդ խմովը, ըստ չեմ ա, կհիշեք թե չէ, վալդ կարող ա դու հիշես, առաջ որ արաղը խմում էին, բաժակը ծամում էին, չէ, ասանը, հիշում ես ենց բան, բաժակը պտի ուտեին, այդ ենց վայրենի ժորդ հեղը այդ ժորդ, այդ որ առաջ ասում եք շատ լավ հեղը, այդ կան էլ լավ չէ, այդ մարդ իվանդանում էր պարձը, եվ ես ջուրը, որ աստված աստեց է, աստված տղաշ ժուրը, եվ որ մեկին ես տալի, աստված վարձ է տալի, չար բան ես անում, ոչ թե աստված չարը, աստծ օրենք դա բարի, այդ չարի համար է հատուցելը, հլը շարունակությունը կարդամ լսեք, Եվ բարկություն ու զայրութ է վերապահելու նրանց, որոնք հակառակությունից տարված չեն հավանում ճշմարտությունը, այլ մնում են անիրավության մեջ։ Սա է, որ մեզ ստիպում է, որ մենք աղոտք անենք անիրավության մեջ հարատևող ու մնացող մեր հարազատների, բարեկամների, ազգակիցների համար։ Նրանց դարձի բերելու համար, որտեղ դժողքը հեքիաթ չի, առասպել չի, դժողքը իրականը, հա՞, այո, դες ինչ ասում, նեղություն ու տառապանք է սպասում բոլոր նրանց, որոնք չարիք են գործում, նախ հրեային, ապա ոչ հրեային, ուրեմն երբ որ մեկը մեզ մի չար բան է անում, մենք այդ մարդուն դնելու ենք, Yeah, I'm not going to be able to do that.
մի քանի 100 մետր գնում են, տենում են այդ թիմ պայքերը, գիտեք, այդ երը պայքերը, այդ ինքերը, այդ մարդը ասում, այդ մարդը ասում, այդ ինչ անես կարելի է դրվում, ասում է թիմ անես կարելի է դրվում, այդ ինչ անես կարելի է Ուրեմն դրա համար սրբերի կյանքը երբ որ կարդում եք, երբ որ մեկը պատասխան անում մեջ, ինչ են անում, այս մարդը համար լացում է, որտեղ ախտուն կարծում է դրեց։ Չայլը։ Հելը շարունակ եմ։ Եվ Աստված փառք, պատիվ ու խաղաղություն է տալու բոլոր նրանց, որոնք բարիք են գործում։ Նախ հրեային, ապա ոչ հրեային, որովհետև Աստված խտրություն չի դնում մարդկանց միջև։ Դու մի մտածի, որ Աստված ջոկողություն ունի։ Մեկը բոյով է, մեկը կարճ է, մեկը չաղ է, մեկը նիհար, մեկը առողջ է, մեկը հիվանդ, մեկը երիտասարդ է, մեկը տարիքով է, աստծումով սրան չի անում։ Աստված ոչ հրեա է նայում, ոչ հայ է նայում, ոչ մեկին չի նայում, աստծո մոտ ջոկողություն չկա։ Տեսեք, հիմա շարունակում ենք։ Նրանք, որ մեղանչեցին առանց աստծո օրենքը ճանաչելու, առանց այդ օրենքի էլ պիտի պատժվեն։ Նրանք, որ օրենքը գիտենալով մեղանչեցին, օրենքի համաձայն էլ պիտի դատապարտվեն։ Որովհետև օրենքը իմացողները չէ, որ արդարանում են Աստծո առաջ, այլ օրենքը գործադրողները պիտի արդարանան։ Ես ասեմ, որ քրիստոնյաները շատ ապրում են։ Մեր մանը ես իրականում են ապրում, որտեղ թե մենք համ քրիստոնյա ենք։ Մենք շատ ճիշտ, մենք երբ որ մի բան ենք լսում, Աստծո ճշմարտությունը, հոսքերը լսում են ու չեն անում, նման են անխելք մարդու, որ իր տունը սարքեց ավազի վրա։ Երբ որ ջրերը բարձրանան, հեղեղները հասնեն, տունը պիտի կործանվի, էլ մեծ պիտի լինի նրա կործանումը։ Ուրեմն երանելի են նրանք, որոնք ընկալում են, հասկանում են և կատարում են։ Սա շատ էական բան է քրիստոնեության մեջ։ Օրինակ, հեթանոսները Աստծո օրենքը չունեն, բայց երբ օրենքը չունենալով բնականորեն օրենքի պահանջներն են գործադրում, ուրեմն իրենք են իրենց իսկ օրենքը։ Այդպիսով նրանք ցույց են տալիս, որ Աստծո օրենքի պահանջները գրված ունեն իրենց սրտերում։ Այդ մասին է նաև վկայում իրենց խիղճը, երբ իրենց դատողությունները հանդիմանում կամ արդարացնում են իրենց։ Այո, յուրաքանչյուր ոք իր ունեցած օրենքով պիտի դատվի այն օրը, երբ Աստված մարդկանց ծածուկ գործերը կդատի Իսուս Քրիստոսի ձեռքով, ինչպես որ ավետարանեցի ձեզ։ Ուրեմն, ինչ հետաքրքիր է, ուրեմն, մարդիկ խշմտանքով գիտեն այդ օրենքը։ Ես 1976 թվին գնացի մեր գյուղ, որ ավետարան պատմեմ։ Գնացի ասի, ես խաչը, որ դու պաչում ես, աշխարհը, դրա վրա ինչ-որ դեր դա, դու հարություն ասես։ Հա, գիտեք, մեր բարեկամներն ինչ ասեն, ասին համրետը այդ միակ դրվեց, ասի, ախը մոմ էի բարձ, ախը
Վարաշենի գնահորումը դերսի 60-ից ավելի մարդ գնահորվել իսամեր ռեգալետո հաջորդել են ամեն որ տարսությության մեր իմ որեխորը թորան երկու երեխեք են որնեքներն է պտել է շատ ամեն ձուրը ամարուզը ավելես նամորել է հեռուստացնցով ասին բան և այդ Ուրեմն ես փոքր երեխա եմ 6 տարեկան եւ ինչ է ձեր օրերը եղել են հիշում եմ ասում եմ 53-54 տարի բանակով Ուրեմն գնացի Պերջու իմ օրեխոր աղջիկը ինձանից մեծ էր ինձ ասեց ին մարդը շատ բան ինչ շիշ բան բան որտեղ մեծ ժամանակ իջե որտեղ մեծ է դա հավատալու շնորհ պարգևին։ Ուրեմն մենք այսօր տեսանք ինչքան բաների համար մենք կարող ենք Աստծուն փառք տալ։ Պարտավոր ենք փառք տալ, չէ՞։ Պարտավոր ենք նաև ողորմություն խնդրել, որպեսզի սրբության, մաքրության կյանքը մեր մեջ գնալով խորանա։ Տերը ողորմի ամեն մեկ։